İranın xismə təhakkümü araçı ərtin այս տարածաշրջանում արևմուտքի դերակատարման, այսպես բարձրացման միշտ պատահակել է, պատահական չէ նաև պատերազմի ժամանակ Իրանի փոխարդյուրս նախարարը ժամանած տարածաշրջանի երկրներ եւ առաջարկեց համագործակցության նոր ձևաչափ, որը պետք է ընդգրկեր Հարավկովկասյան երեք երկրները՝ Հայաստան, Վրաստան, Ադրբեջան եւ Իրան, Ռուսաստան, Թուրքիա։ Սա ըստ էության Աստանա երկուսի ձևաչափն է, որով փորձում են այդ երկրները, ինչպես գիտենք, Սիրիայից դուրս մղել արևմուտքին եւ այդ երեք երկրներով լուծել հարցերը։ Մոտավորապես մի նման ձևաչափ էլ այստեղ էին ուզում ներդնել, իհարկե դա Հայաստանը մերժեց, բայց ամեն դեպքում Իրանը այսպես նույնպես փորձում է այս տարածաշրջանում հետ չմնալ, անմասն չմնալ գործընթացներից, որովհետեւ եւ Հայաստանը եւ Ադրբեջանը Իրանի համար չափազանց մեծ նշանակություն ունեցող երկրներ են։ Այժմ, ինչպես արդեն նշեցի, Իրանը փորձում է հարմարվել նոր իրողություններին, փորձում է ինքն էլ իր տնտեսական դիվիդենդները շահել։ Այժմ նաեւ Իրանի հետ, Իրանը Ադրբեջանի հետ փորձում է հենց Արաքս գետի վրա Խուդաֆերինի մոտ նոր հեքեր կառուցել, ինչ որ ցավոք սրտի մենք տարիներ շարունակ չենք արել։ Մեր դիվանագիտությունը, մեր ընդհանրապես մեր արտաքին քաղաքականությունը ամեն ինչ անում էր, որպեսզի Իրանը գար այստեղ ներդրումներ աներ։ Երկար տարիներ, արդեն 8-10 տարի է խոսում է Մեղրու հեքի մասին, որ իբր Իրանը պետք է հեք կառուցի այստեղ համատեղ, բայց այդպես էլ ոչ մի բան չարվեց։ Իսկ ի տարբերություն մեզ, Ադրբեջանը կոնկրետ գործնական քայլերով տարիներ շարունակ այսպես տարբեր նախագծեր է իրագործել եւ այդ նախագծերի միջոցով նաեւ հարաբերություններն է լավացրել Իրանի հետ։ Մենք գիտենք, իշքան հարցը երկրների տնտեսական հարաբերությունների մակարդակը այդքան ավելի մեծ է հավանականությունը, որ քաղաքական հարաբերությունները նույնպես բարձր մակարդակի վրա կլինեն։ Եվ այս տեսանկյունից Ադրբեջանը ինքը նախաձեռնողականություն է դրսևորել, մի շարք համատեղ ծրագրեր է առաջարկել Իրանին, ֆինանսավորել եւ այսպես ձեռքերը ծալաշին ստել, որ Իրանը գա եւ այդ ներդրումներն անի։ Հիմա էլի առաջարկներ են արվել Իրանին, համատեղ հեք կառուցել, համատեղ ջրամբարներ կառուցել Արաքս գետի վրա։ Եվ այս առումով ցավոք սրտի մենք շարունակում ենք пассив քաղաքականություն վարել։ Ինչ վերաբերում է Մեղրու ազատ տնտեսական գոտուն, ապա ես օրերս խոսեցի էկոնոմիկայի նախարարի հետ, պարոն Վահան Քերոբյանը կարծես թե այսպես վճռական է տրամադրած, որպեսզի վերջապես այդ ազատ տնտեսական գոտին կառուցվի, գործարկվի, արդեն քանի տարի է դրա մասին խոսում են, այն ժամանակ էլ ասում էին մոտ 400 միլիոն դոլարի ներդրում կլինի 10 տարվա մեջ, ինչը ուղղակի ծիծաղելի էր, մինչդեռ նույնիսկ հասարակ հողային հարցերը չէին կարող լուծել, հողերը այդ տարածաշրջանների համայնքապետերը յուրացրել էին, սեփականաշնորհել էին էժանգներով եւ պետությունը խնդիր ուներ հողերի հետ կապված։ Մի խոսքով, միայն ցավոք սրտի գեղեցիկ խոսքեր ենք ասում, լավ ճառեր ենք ասում, բայց գործնականում շատ քիչ քայլեր ենք ձեռնարկել այս ուղղությամբ։ Իրանը պետք է փորձի, ինքն էլ իր տնտեսական դիվիդենդները ստանալ, մանավանդ որ այժմ շատ է հավանականությունը, որ Բայդենի վարչակազմը նորից կվերադառնա միջուկային գործարքին, չեղյալ կայտարվի Իրանի նկատմամբ կիրառված Թրամփի օրոք կիրառված պատժամիջոցները եւ Իրանը նորից կարող է բացվել աշխարհի առաջ տնտեսական առումով, նորից կփորձի իր ապրանքները արտանել շատ երկրներ եւ այս տեսանկյունից ամենա դեպի Եվրոպա, այսպես ասեմ, ամենակարճ ճանապարհը հենց անցնում է կարծես թե Հայաստանով եւ Թուրքիայով։ Եվ բնականաբար իրենք էլ փորձելու են օգտվել առիթից։